Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության, տնտեսական անվտանգության, կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի և Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները, հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ, համագործակցելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի և Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ, բացահայտել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսիանի ոստիկանության բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալի և ոստիկանության նույն բաժնի այլ աշխատակիցների կողմից խարդախությամբ ուրիշի առանձնապես խոշոր չափերի գույքը հափշտակելու, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և պաշտոնեական լիազորությունները անցնելու դեպքեր։ Այսպես, Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսիանի բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ ԳՄ-ն, ոստիկանության նույն բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչներ ԱԲ-ի և ԳՀ-ի հետ նախնական համաձայնությամբ 2020 թվականի դեկտեմբերի 14-ից մինչև 2021 թվականի մարտի 24-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում քաղաքացի ՀԳ-ի անաստագոմերից կատարված հափշտակությունների, ինքնիրավչությունների և այլնի վերաբերյալ համապատասխան հաղորդումներ չեն ընդունել, կատարված հանցագործությունների դեպքերը պատշաճ կարգով չեն հաշվառել, փոխարենը, չունենալով իրավական ակտերով նախատեսված որևէ լիազորություն, ձեռնամուխ են եղել կողմերի միջև առաջացած վեճ նորենզդրությամբ չնախատեսված կարգով լուծելուն, այդ կերպ ակնհայտորեն դուրս գալով իրենց լիազորությունների շրջանակից։ Մասնավորապես, նշված պաշտոնատար անձինք, փաստացի ստանձնելով նախկին անաստատերերի իրավունքների պաշտպանությունը, արտադատական կարգով լուծել են կողմերի միջև ծագած վեճերը, որից հետո ՀԳ-ից նյութական օգուտներ ստանալու շահադիտական դրդումներով ձեռնամուխ են եղել նրան ունեզրկելու, առանձնապես խոշոր չափերի գույք հափշտակելու գործընթացի իրականացմանը, որի համար տարբեր պատրվակներով դուժողից ստացել են առանձնապես խոշոր չափի 2,550,000 ՀՀ դրամ գումար, 1,000,000 ՀՀ դրամ արժողությամբ ավտոմեքենա, որոնք խարդախության եղանակով հափշտակել են։ Ավելին, անաստագողության դեպքերն իբր բացահայտելու պատրվակով անաստագոմի տարածքից հանել են ընդհանուր 2,500,000 ՀՀ դրամ արժողությամբ դուժողին պատկանող տեսախցիկները եւ դրանց բաղկացուցիչ սարքերը, որից հետո հրաժարվել են դրանք վերադարձնել սեփականատիրոջը, հափշտակված տեսախցիկները վերադարձնելու եւ դրանք այլ անձիչ վաճառելու դիմաց դուժողից պահանջել են ընդհանուր 700,000 ՀՀ դրամ գումար, որի մի մասը ոստիկանության ծառայողներից մեկը ստացել է 2021 թվականի մարտի 25-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ աշխատակիցների վերահսկողության ներքո։ Քրեական գործով կատարված մեծածավալ քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել եւ վերցվել են գործի համար նշանակություն ունեցող բազմաթիվ իրեր, այդ թվում հափշտակված առարկաներ, կենթանիներ, գումարներ եւ այլն։ Ոստիկանության վերը հիշատակված պաշտոնատար անձինք ձերբակալվել են եւ նրանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Ձեռնարկվում են ակտիվ քրեադատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսիանի բաժնի հիշյալ աշխատակիցների կողմից կատարված կոռուպցիոն այլ հանցագործությունների դեպքերը բացահայտելու և դրանց արդյունքում տուժած քաղաքացիների ինքնությունները պարզելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։